Եվ ահա իմ եւ մեր խորին համոզմամբ իրավակարգի լեգիտիմության աղբյուրը սահմանադրությունն է։ Սահմանադրության լեգիտիմության աղբյուրը քաղաքացիների ամբողջությունը, ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետությունում լեգիտիմության այս շղթան ընդհատված է, որովհետև նախկինում տեղի ունեցած բոլոր սահմանադրական հանրաքվեների պաշտոնական արդյունքները լայնորեն կասկածի տակ են առնվել եւ չկա ըմբռնում, որ ժողովուրդն իրոք քվեարկել է սահմանադրության օգտին։ Այստեղից է բխում երկրում արդարության եւ արդարադատության պակասի զգացումը, որովհետեւ արդարությունը եւ արդարադատությունը լեգիտիմության արտահայտություն են եւ որքան որևէ որոշում մոտ է լեգիտիմությանը, այնքան արդար է, կամ արդար է այնքանով, որքանով բխում է լեգիտիմությունից եւ օրգանական կապ ունի լեգիտիմության հետ։ Ու քանի որ Հայաստանում լեգիտիմության առանցքը սահմանադրական հանրաքվեների կասկածելի արդյունքների պատճառով բացակայում է, արդարություն եւ արդարադատություն հասկացությունները ձևախեղված են։ Այս խնդիրը լուծելու եղանակը նոր սահմանադրության ընդունումն է ժողովրդի ազատ կամ արտահայտման միջոցով, ինչը լիարժեք լեգիտիմություն կտա Հայաստանում հաստատված իրավակարգին եւ հնարավոր կդարձնի արդարության եւ արդարադատության ինստիտուցիոնալացումը։ Նոր սահմանադրությամբ պետք է ներդրվի երթվյալ ատենակալների ինստիտուտը արդարության եւ արդարադատության կապը ժողովրդի հետ ել ավելի ուժեղացնելու համար։ Պետք է շարունակվեն արդարադատության դատաիրավական համակարգի, քրեակատարողական համակարգի մեկնարկած բարեփոխումները, որպես ուղենիշ ունենալով նոր սահմանադրական լեգիտիմությունը, հետևաբար արդարությունը եւ արդարադատությունը, ներքին լեգիտիմության ապահովման, դրա պահպանման եւ զարգացման լավագույն գործիքը ժողովրդավարությունն է եւ ժողովրդավարական ինստիտուտների շարունակական զարգացումը։ Ահա ուրեմն ինչի համար է կարևոր մեզ համար նոր սահմանադրության ընդունումը, որովհետև պետության եւ քաղաքացու հարաբերությունների մեջ մեր երկրում կա որոշակի շարունակական լարում եւ այդ լարման պատճառներից մեկն այն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում չկա ընկալում, որ այն իրավակարգը, որը Հայաստանի Հանրապետությունում հաստատված է իր կողմից եւ ոչ միայն չկա ընկալում, այլև չկա այդպիսի իրողություն, որովհետև արդեն ասացի Հայաստանի Հանրապետությունում միշտ եւ բոլոր սահմանադրական հանրաքվեների արդյունքները լայնորեն կասկածի տակ են դրվել եւ չկա զգացում, որ եւ չկա քաղաքական արձանագրում։ Ես նաեւ որպես լրագրող եմ լուսաբանել նախկինում սահմանադրական հանրաքվեները եւ նաեւ քաղաքական գործընթացների ժամանակականատես են եղել բոլոր սահմանադրական հանրաքվեներին եւ միշտ այդ ընկալումը, որ սահմանադրության արդյունքները, սահմանադրության հանրաքվեի արդյունքները կեղծված են, ահա այս ընկալումը լարում է առաջացնում եւ խզում է առաջացնում քաղաքացու եւ իրավակարգի միջեւ եւ մեզ համար չափազանց կարեւոր է, որ իրավակարգի եւ քաղաքացու միջեւ լինի օրգանական կապ։ Այսինքն այն ինչ որ քաղաքացու կյանքում տեղի ունենում, բոլոր կարմիր, կանաչ եւ դեղին լույսերը, որ ամենատարբեր ոլորտներում գոյություն ունեն, քաղաքացին համարի, որ ինքն է իր համար ապրելու այդ կանոնները հաստատել եւ սահմանադրությունում արձանագրված է իր պայմանավորվածությունները ուրիշ քաղաքացիների հետ, թե ինչպես ենք մենք մեր երկրում համատեղ ապրելու, ինչպեսին են լինելու քաղաքացի հարաբերությունները, ինչպեսին են լինելու պետություն քաղաքացի հարաբերությունները եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ շատ կարեւոր եմ համարում, որ այդ օրգանական կապը քաղաքացու եւ իրավակարգի միջեւ հաստատվի, իսկ այդ օրգանական կապի հաստատումը սահմանադրության ընդունումն է հանրաքվեով։ Այստեղ իհարկե կլինի եւ կարող է լինել մի հետեւյալ փաստարկ, որ քաղաքացիները սահմանադրության տեքստը չեն կարդում, ինչ քաղաքացիները նստելու են սահմանադրության տեքստը կարդան, իրավաքաղաքական վերլուծություններ անեն եւ այլն եւ այդպես շարունակ, որպեսզի կարողանան համոզված ընտրություն կատարել եւ արձանագրել իրենց պայմանավորվածությունները։ Այստեղ է որ օգնության է գալիս, իհարկե քաղաքացիների մի մասը անպայման կկարդա, մյուս մասը չի կարդա, բայց այստեղ է որ օգնության է գալիս
ժողովրդավարական քարոզարշավը, որովհետև քաղաքական ուժերը եւ հանրային ուժերը Սահմանադրության նախաբանի համատեքստում իրենք պետք է նրանք ովքեր կողմ են պետք է ջանք թափեն որպեսզի Սահմանադրության տեքստը ենթատեքստը նրբությունները հայտնի դառնան հանրությանը եւ երբ որ կա ժողովրդավարություն եւ երբ որ ժողովրդավարության մթնոլորտում ժողովրդավարական բանավեճեր են տեղի ունենում Սահմանադրության նախագծի կողմնակիցների եւ հակառակորդների միջև եւ դա տեղի է ունենում հրապարակային ժողովրդի աչքի առաջ եւ դա դառնում է հանրային քաղաքական օրակարգ այս պարագայում իհարկե մարդիկ այդ բանավեճերին հետևելով իրենք ամբողջական պատկերացում են կազմում, փորձագիտական խորհրդատվություն են ստանում քաղաքական շրջանակներից, փորձագետներից եւ իրենք կարող են իրենց հետևությունները անել եւ այս ճանապարհով ըմբռնել, հասկանալ ամբողջական Սահմանադրության եւ տեքստը եւ ենթատեքստը։ Եվ սա կարևորագույն մեխանիզմ է եւ երբ որ մարդը լսում է հիմա նույն լեգիտիմության ասենք օրինակ քաղաքական ընտրությունների լեգիտիմությունը չէ այո մարդիկ երբեմն կարդում են օրինակ նույն նախընտրական ծրագրերը երբեմն այդ նախընտրական ծրագրերի մասին լսում են հիմա ես ինչ եմ ուղիղ եթերում կարդում եւ մեկնաբանում մեր նախընտրական ծրագիրը կարելի է ասել հրապարակված է նախընտրական ծրագիրը քաղաքացիական պայմանագիր կուսակցության կայքում դրած է, ուզում է թող մտնի կարդա, բայց այդպես չենք չէ վարվում։ Կարդում ենք, մեկնաբանում ենք, մենք ջանք ենք գործադրում, որպեսզի քաղաքացիների համար հասկանալի լինի մեր մտքերի ընթացքը։ Եվ երբեմն տեքստերը նույնիսկ կարդալուց հետո անհրաժեշտ է մեկնաբանել։ Եվ այս մեկնաբանության process-ում է, որ տեղի է ունենում հանրային կարծիքի ձևավորումը եւ ամեն անհատի դիրքորոշումը տվյալ նախագծի վերաբերյալ։ Եվ ուրեմն շատ կարևոր է նոր սահմանադրությունը առաջնային մի նպատակ ունի արձանագրել քաղաքացիների պայմանավորվածությունը Հայաստանի Հանրապետությունում իրենց փոխադարձ մեր բոլորիս փոխադարձ հարաբերությունների կանոնների մասին քաղաքացի պետություն հարաբերություն քաղաքացի հարաբերություն համայնք կառավարություն հարաբերություն պետական ինստիտուտներ եւ այլն եւ այսպես շարունակ եւ երբ որ քաղաքացին լսելով մեկնաբանությունները լսելով բանավեճերը որևէ որոշում կայացնի եւ քվեարկի Սահմանադրության օգտին դա կլինի այդ օրգանական կապի հաստատումը քաղաքացու եւ իրավակարգի միջեւ որովհետեւ ինչպես արդեն ասացի իրավակարգը բխում է քաղաքացուց քաղաքացու որոշումից այդ որոշումը ունի էմոցիա այդ որոշումը ունի ենթատեքստ այդ որոշումը ունի բովանդակություն անկախ նրանից թե որ քաղաքացին ինչ ծավալով է ընկալում Սահմանադրության տեքստը ընդհանուր առմամբ ես գիտեմ իհարկե որ այս թեմայով էլ շատ քննարկումներ կան եւ մասնավորապես կապված թե արդյոք նոր Սահմանադրության տեքստը պետք է հղում պարունակի Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին ես իմ դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ արտահայտել եմ հստակ ասելով որ նոր Սահմանադրությունը չպետք է հղում պարունակի անկախության հռչակագրին եւ իսկ ինչ հիմնավորում ունի դա շատ པարզ հիմնավորում երեք էլ ես խոսեցի եւ վերջին տարիներին ես խոսում եմ Ղարաբաղի շարժումը չշարունակելու անհրաժեշտության մասին եթե մենք այսօր ընդունենք նոր Սահմանադրություն եւ այդ Սահմանադրության տեքստի մեջ նախաբանում լինի հղում անկախության հռչակագրին դա նշանակում է որ մենք շարունակում ենք Ղարաբաղյան շարժումը Եթե մենք շարունակում ենք Ղարաբաղյան շարժումը, դա նշանակում է վերսկսում ենք կոնֆլիկտը Ադրբեջանի հետ։ Եթե վերսկսում ենք կոնֆլիկտը Ադրբեջանի հետ, այդ նշանակում է արդեն որ խաղաղությունը հնարավոր չէ։ Նույնը եւ երեք ես խոսեցի նաեւ այդ թեմայի մասին։ Եթե հղում ենք անում անկախության հռչակագրին, դա նշանակում է որ մենք այսպես ասած ворթեգրում ենք արևմտյան Հայաստանի խոսույթը անուղղակիորեն ворթեգրում ենք ծովից ծով Հայաստանի խոսույթը, այստեղ նրբությունը ինչի մեջ է, եթե մենք այդ խոսույթները ворթեգրում ենք, մենք գործնականում բացառում ենք օրինակ արևմտյան Ադրբեջանի
խոսույթի դադարեցումը, արևելյան Թուրքիայի խոսույթի դադարեցումը եւ այլն եւ այսպես շարունակ։ Սա շատ կարևոր նրբություն է։ Հիմա էլ Հայաստանի ներքաղաքական կյանքում շատ խոսվում է, ասում են դե Ադրբեջանի պահանջներն է, դա Թուրքիայի պահանջներն է, դա ես ուրիշ բան եմ ասում։ Ես ասում եմ, եկեք մենք ինքներս մեզ հարց տանք։ Մենք դա ուզում ենք, թե չենք ուզում։ Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, ես հստակ արձանագրում եմ եւ արձանագրել եմ եւ նույնիսկ դրա հետ կապված կոչեր եմ անել, որ մենք Ղարաբաղի շարժումը չպետք է շարունակենք։ Մենք Ղարաբաղի շարժումը պետք է դադարեցնենք, այսինքն այսօր դադարեցված է Ղարաբաղի շարժումը Հայաստանի Հանրապետությունում առնվազն պաշտոնական եւ ժողովրդական մակարդակով։ Հիմա եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կորոշեն այլ կերպ, Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական պետություն է։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կորոշեն այլ կերպ, բնականաբար ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցություն այդ որոշումը կընդունի գիտություն։ Այստեղ քննարկման ընդհանրապես թեմա չկա։ Մենք երբեք կասկածի տակ չենք առել եւ կասկածի տակ չենք առնի որևէ բան որոշելու ժողովրդի իրավունքը երբեք։ Բայց նաեւ մենք պարտավոր ենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մանդատը ունեցող քաղաքական ուժ ներկայացնել քաղաքական այն բովանդակությունը կամ այն բովանդակության ընկալումը, որը նաև ձևավորել ենք մենք փորձի արդյունքում, նաև ձևավորել ենք վերջին 8 տարվա մեր գործունեության արդյունքում։ Էլի հստակ ասում եմ, որ եւ ընդ որում այս արձանագրումը ամեն օրվա հետ ավելի հիմնավոր է դառնում, որովհետև ընտրություններում պատերազմի եռագլուխ կուսակցության հաջողությունը նշանակում է Ղարաբաղյան շարժման շարունակություն սրանից բխող բոլոր հետևանքներով։ Հայաստան քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միակ քաղաքական ուժն է, որ հստակ խոսում է անկախության հռչակագրի խոսույթից հրաժարվելու անհրաժեշտության մասին։ Ընդ որում մենք հստակ ասում ենք ժողովուրդ ջան, եթե մենք դա անենք այսպես իրար աչքով տալով ձև անելով, դա չի աշխատելու։ Մենք հստակ եւ անկեղծ պետք է կենտրոնանանք իրական Հայաստանի գաղափարախոսության վրա։ Ինչու եմ ես Հայաստանի Հանրապետության պատկերը ուրվագծող քարտեզի այս կրծքանշանով անընդհատ վերջին ժամանակաշրջանում դա ցույց տալու համար, որ մենք մեր գաղափարախոսությունը այն է, որ մենք պետք է կենտրոնանանք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վրա, միջազգայինորեն ճանաչված տարածքի վրա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը ապահովելու խնդրի վրա։ Մենք 3 բանակի հատվածում խոսելու ժամանակ էլ այդ մասին ասացի։ Հայաստանի Հանրապետության բանակը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից դուրս չպետք է կիրառվի բացառությամբ այն դեպքերի, երբ մենք միջազգային մանդատների շրջանակներում իրականացնում ենք խաղաղապահ առաքելություն, եւ սա այսօր իմիջայլոց նաեւ ասեմ, երբ որ ես ասում եմ, որ առաջիկա ընտրություններում պատմա քաղաքական հեղափոխություն է սպասում, ես սա նկատի ունեմ, որովհետեւ ես ձեզ այդ շփումներում տեսնում եմ, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը ընկալված է Հայաստանի Հանրապետությունում։ Եթե իրական Հայաստանի գաղափարախոսությունը Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընկալված չլիներ, ես այսօր վարչապետ չէի լինի, որովհետև ես 2024 թվականին, եթե չեմ սխալվում, կոչ եմ արել ձեզ, ասել եմ, որ ես որպես վարչապետ որոշում եմ կայացնում, որ մենք Ղարաբաղի շարժումը չենք շարունակում։ Եթե ժողովուրդը համաձայն չէ այս որոշման հետ, ես կոչ եմ անում ժողովրդին դուրս գալ, հեղափոխություն անել եւ զրկել ինձ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնից։ Իմիջայլոց առաջիկա ընտրություններում էլ բնականաբար այդ հնարավորությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն եւ բայց նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն իրականացնելու այդ պատմաքաղաքական հեղափոխությունը, երբ որ մենք կենտրոնանում ենք մեր ինքնիշխան
պետության շահերի վրա եւ գործում ենք բացառապես այդ շահերի, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, խաղաղության շահերի համար։ Եվ սա պատմական ընտրություն է, որովհետեւ վերջին հարյուրամյակներում առաջին անգամ մենք ունենք հնարավորություն, որ ոչ թե մեր շահերը արտապատվիրակենք ուրիշներին, որպեսզի նրանք իրենց հերթին այդ շահերը օգտագործեն իրենց նպատակների համար մեզ զոհաբերելով, մենք հնարավորություն ունենք կենտրոնանալ առերեսվել մեր խնդիրներին, մեր միջավայրում ձեռք բերել պայմանավորվածություններ, արձանագրելով արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածությունները եւ դրանց հիման վրա, որտեղ Ղարաբաղյան շարժման ավարտ նշանակում է նաև օրինակ Արևմտյան Ադրբեջանի խոսույթի ավարտ, չգիտեմ Արևելյան Անատոլիայի կամ չգիտեմ այդ կարգի խոսույթների ավարտ։ Եվ սա պատմական հնարավորություն է բոլորի համար, ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար։ Սա պատմական հնարավորություն է տարածաշրջանի համար։ Եվ երբ որ մենք այս առաջարկը միջայլոց անենք, այս առաջարկը, որը մենք չի կարող մերժել, ես նկատի ունեմ տարածաշրջանում եւ աշխարհում, որովհետեւ սա լեգիտիմ առաջարկ է, որովհետեւ սա լեգիտիմության վրա հիմնված առաջարկ է, որը մեկը թող մեզ չվախեցնի փախստականների վերադարձի թեմայով, որովհետեւ ես ասում եմ, այո, մենք պետք է փակենք Ղարաբաղի փախստականների վերադարձի իրավունքը, այդ թվում Ղարաբաղի փախստականների շահերից ելնելով, որովհետև լավ մարդիկ ինչքան պետք է մենք Ղարաբաղի ժողովրդին պահենք պատանդի կարգավիճակում։ Մենք եւ ոչ միայն մենք։ Եկեք խոստովանենք, որ 30 տարի, ավելի քան 30 տարի, համարյա սա կլինի 40 տարի, Ղարաբաղի մեր ժողովուրդը լիարժեք կյանքով է ապրել։ Անընդհատ այդ անորոշության մեջ, անընդհատ ինչ-որ առումով, այո, քաղաքական պատանդի կարգավիճակով։ Եվ մենք այսօր Ղարաբաղի ժողովրդին ուզում ենք, որ նրանք տնավորվեն Հայաստանի Հանրապետություն։ Այդ պանդխտության տրամաբանությունից դուրս գան, որովհետև Հայաստանի Հանրապետությունը նաև նրանց հայրենիքն է, եւ նրանք հիմա քաղաքացիություն են ստանում Հայաստանի Հանրապետությունում։ Եվ բոլոր քաղաքացիների հայրենիքն է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների հայրենիքն է եւ նաեւ մենք հնարավորություն ունենք երկքաղաքացիության եւ աշխարհի բոլոր հայերը կարող են ընդունել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եւ Հայաստանի Հանրապետությունը լիարժեք եւ առանց վերապահումների կլինի իրենց հայրենիքը կոնկրետ որպես Հայաստանի Հանրապետություն։ Սա է իմ ընկալումը, սիրելի հայրենակիցներ, եւ երբ որ ասում ենք խաղաղության ինստիտուցիոնալացում, նաեւ այս նկատի ունենք։ Էլի եմ ասում, մենք մեր սահմանադրության օրակարգը որևէ արտաքին դերակատարի հետ չենք քննարկում։ Մենք այս օրակարգը քննարկում ենք միայն ու միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Բայց նաեւ ակնհայտ է, որ սահմանադրության ընդունումը, նոր սահմանադրության ընդունումը ունենա որևէ տարբերակով ունենալու է նաեւ մեծ տարածաշրջանային ազդեցություն, միջազգային ազդեցություն, ինչպես եւ գործող սահմանադրության եւ նախորդիվ անկախության հռչակագրի ընդունումն է այդ ազդեցությունը ունեցել։ Եվ հետեւաբար մենք առաջարկում ենք այս տրամաբանությունը եւ մենք առաջնորդվում ենք այս տրամաբանությամբ։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է։ Այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միակ քաղաքական ուժն է, որ այս տրամաբանությամբ հանդես է գալիս եւ այս առաջարկով է հանդես գալիս Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ։ Ընդ որում, ես ուզում եմ ելի արձանագրել, որ մենք բոլորս որպես քաղաքական գործիչ ծագել ենք Ղարաբաղյան շարժումից։ Ես իմ կյանքում առաջին անգամ քաղաքական միջոցառման դեռևս դպրոցական լինելով մասնակցել եմ 1988 թվականին Ղարաբաղյան շարժման բերումով։ Մենք ունեցել ենք Իջևանում Ղարաբաղյան շարժման աշակերտական կոմիտե, ես ներգրավված եմ եղել Ղարաբաղյան շարժման աշակերտական կոմիտեում։ Եվ այդ թվում նաև ես խոսել եմ, թե ինչն է եղել պատճառը։ Եվ իմ նվիրվածությունը Ղարաբաղյան շարժմանը որևէ ձևով երբեք որևէ արտահայտությամբ
կասկածի տակ դրվել չէր կարող։ Այո, ես ասել եմ նաև Արցախը Հայաստանը եւ վերջին չեմ ասել, որովհետեւ այդ արժեքներին նվիրված եմ եղել։ Եվ երկրորդը ես մի հարց եմ տվել, ինչքան պետք է Հայաստանի Հանրապետությունը կանգնած, կներեք, լռված մնա այս նույն կետում։ Մենք պետք է առաջ գնանք, մենք պետք է հարցերի մեջ խորանանք։ Եվ երբ որ ես արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում խորացել եմ Ղարաբաղյան շարժման նրբությունների մեջ, դրանք առաջացրել են հարցեր, նորանոր հարցեր, էլի հարցեր, եւ այդ հարցերի պատասխանների հետ չառերեսվելը կլիներ ուղիղ դավաճանություն Հայաստանի Հանրապետության պետական շահերի եւ հայ ժողովրդի։ Իսկ այդ հարցերի հետ առերեսվելը ինձ բերել է միանշանակ հետևության, որ Ղարաբաղյան շարժումը, այո, այդ թվում արտաքին դերակատարների կողմից հրահրվել, քաջալերվել է, իհարկե ներհայաստանյան գործող անձանց միջոցով եւ մասնակցությամբ, եւ Ղարաբաղյան շարժումը անկախության առաջին օրերից օգտագործվել է Հայաստանի Հանրապետության որպես պետություն կայանալը հնարավորինս խոչընդոտելու, Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, անվտանգությունը հնարավորինս հարվածի եւ կասկածի տակ դնելու համար։ Եվ այդ է պատճառը, որ Ղարաբաղյան շարժումը դադարեցնելու անհրաժեշտության մասին հայցակարգը որդեգրելուց հետո հնարավոր դարձավ խաղաղությունը։ Հակառակ դեպքում Ղարաբաղյան շարժումը եւ խաղաղությունը, հասկանում եք, անհամատեղելի են։ Էլ եմ ասում, մենք նախորդող շրջանում խաղաղություն երբեք չենք ունեցել։ Մենք ունեցել ենք տարբեր ինտենսիվության անընդհատ պատերազմներ, հասկանում եք, անընդհատ պատերազմներ, եւ սրա ապացույցն է այն, որ անկախության առաջին տարուց չի եղել մի տարի, երբ որ մենք սահմանին զոհ չունենանք։ Հայաստան-Ադրբեջան փոխհրաձգության հետևանքով զոհեր եւ վիրավորներ չունենանք։ Զոհեր եւ վիրավորներ, ոչ թե զոհ եւ վիրավոր, այլ զոհեր եւ վիրավորներ։ Եվ հետեւաբար խաղաղության նկատմամբ հոգ տանելը, խաղաղությունը ինստիտուցիոնալացնելը եւ խաղաղությունը ուժեղացնելը եւ խաղաղությունը հարատև դարձնելը ինքը պահանջում է ոչեշտ քայլեր։ Եվ ես պետք է ուղիղ ասեմ, ծնկի գալով եւ խոնարհվելով մեր բոլոր նահատակների հիշատակի առջև, ես պետք է ասեմ, ես հպարտ եմ, որ այդքան ուժ ունեցել եմ առերեսվել այդ հարցերի հետ, այդքան ուժ ունեցել եմ ասելու բաներ, որ վերջին 100-ամյակների ընթացքում մեր իրականության մեջ ասելը տաբու է եղել։ Եվ սրա շնորհիվ է, որ այսօր մենք ունենք խաղաղություն եւ մենք պետք է ընտրենք, որ ճանապարհով ենք գնում։ Խաղաղության ճանապարհով, խաղաղությունը քայլ-քայլ ամրապնդելու, ուժեղացնելու ճանապարհով, թե կոնֆլիկտի եւ պատմական կորստաբեր ցիկլին վերադառնալու ճանապարհով։ Ես համոզված եմ, որ մենք գնալու ենք խաղաղության եւ մեր միջազգայինորեն ճանաչված տարածքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար բարեկեցություն, անվտանգություն, ազատություն կառուցելու ճանապարհով, երջանկության իրական հնարավորություն ստեղծելու ճանապարհով եւ պետություն քաղաքացի օրգանական, պետություն քաղաքացի եւ պետություն իրավակարգ օրգանական կապը ստեղծելու, խորացնելու, զարգացնելու ճանապարհով եւ սրա համար անհրաժեշտ է նոր համադրության ընդունում, ելի եմ ասում, մենք այս թեման քննարկում ենք միայն Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ, ուրիշ որևէ մեկի հետ մենք այս հարցը չենք քննարկում։ Իմիջիայլոց ասեմ, ուրիշ շարժումներ էլ կան, թե կառավարությունը ուզում է համադրություն ընդունել, չգիտեմ, ինչ անել, կառավարությունը եւ խորհրդանական մեծամասնությունը կարող են համադրության նախագիծ ընդունել, նախագիծ առաջարկել ժողովրդին։ Համադրության ընդունման ուրիշ ձև, քան համաժողովրդական հանրաքվեն,
Այսինքն որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը գնահատական տեղամաս եւ քվեարկի համադրության օգտին չկա պարզապես ուրիշ տարբերակ գոյություն չունի։ Այլ այստեղ խնդիր կա։ Այստեղ մի խնդիր կա եւ նաեւ այս է պատճառը, որ մենք կարևոր ենք համարում, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ոչ թե պարզապես ստանա մեծամասնություն, այլ ստանա սահմանադրական մեծամասնություն։ Սահմանադրական մեծամասնություն ասելով նկատի ունենք այնպիսի մեծամասնություն, որը հնարավորություն ունենա քվեարկելով ընդունել սահմանադրության նախագիծ եւ առաջարկել ժողովրդին։ Ժողովուրդը հետո որոշումը ինքը կկայացնի, բայց երբ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աջակցությամբ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստանա սահմանադրական մեծամասնություն, դա կլինի, որ պատմաքաղաքական հեղափոխությունը ըստ էության տեղի է ունենում եւ ժողովուրդը նախնական հավանություն տալիս է այս նախագծին, այս ծրագրին եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները արձանագրում են, որ իրենք տեր են կանգնում իրենց պետությանը, առաջին հերթին տեր են կանգնում իրենց պետությանը եւ իհարկե նաեւ խաղաղությանը, ազատությանը, ինքնիշխանությանը։